Բարի լույս, դուք դիտում եք առաջին դրատվականը, մեկնարկում ենք մեր աշխատանքն ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, թողարկման այս հատվածում ընթացիկ զարգացումների մասին։ Եվ այսպես Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակին, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության ապահովմանը վերաբերող հարցեր։ Վերահաստատվել է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջնորդների 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 21 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի բոլոր պայմանավորվածությունների լիարժեք իրականացման կարևորությունը։ Կրեմլի մամուլի ծառայությունն էլ հայտնել է, թե հեռախոսազրույցը կայացել է Հայկական կողմի նախաձեռնությամբ։ Քաղաքագետ Էդգար Վարդանյանը կարծում է, որ այս հեռախոսազրույցով Ռուսաստանը անընդհատ հիշեցնում է, որ ինքն է այստեղ թելադրողը։ Առաջին լրատվականին տված հարցազրույցում քաղաքագետը հիշեցնում է, որ չպետք է մոռանալ, որ նոյեմբերի 9-ի տեքստը գրել է Մոսկվան։ Նա նաև նշել է, թե ռուս խաղաղապահ կոնտինգենտի մանդատի անհստակության հարց կա։ Կարծում եմ ցանկանում է հիշեցնել, որ Ռուսաստանն է այստեղ հիմնական, այսպես ասենք, միջնորդ ասենք, թե դերակատար ասենք, հա, թե ուղղակի ակտոր, եւ որ Ռուսաստանից է կախված, եթե ոչ ամեն ինչ, ապա շատ-շատ բան, եւ որ չպետք է մոռանալ այն հանգամանքը, որ վերջի վերջո Ռուսաստանի նախաձեռնությամբ է այս ամենը, Ռուսաստանն է այս տեքստը գրել, հա, ինչպես իրենք էին ներկայացնում, եւ նաեւ այն, որ ըստ էության այսօր Ռուսաստանին այլ ընտրանք չկա։ Այսինքն այն խոսակցությունները, այն նարատիվները, որոնք հայաստանյան լրատվական դաշտում, հասարակական քաղաքական դիսկուրսում ժամանակ առ ժամանակ արծարծվում են, որ անհրաժեշտ է դիմել օրինակ արևմուտքին, որպեսզի հակակշռի Ռուսաստանին, հա, որ անհրաժեշտ է ռուսական խաղաղապահ ուժերին այլ ընտրանքային ինչ-որ մի առաքելություն միջազգային մանդատով եւ այլն, այս ամենը բնականաբար Ռուսաստանին դուր չի գալիս, եւ Ռուսաստանը ցանկանում է անընդհատ հիշեցնել այն մասին, որ պետք չէ ինչ-որ բաներ փնտրել, եւ ինքն է այստեղ այս առումով թելադրողը, բայց նաեւ կարծում եմ Ռուսաստան նաև որոշակի միգուցե մտահոգությունների տեղել ունի։ Ռուսաստանը այս տարածաշրջանում կոնկրետ մի կողմից համագործակցում, բայց մյուս կողմից մրցակցում է Թուրքիայի հետ, եւ Թուրքիան այստեղ, ինչպես տեսնում ենք, բավականին լուրջ կերպով կարողանում է Ռուսաստանին որոշակի օրեն այսպես թելադրել նաև իր խաղի կանոնները, եւ բնականաբար Ռուսաստանին այս ամեն ինչը նույնպես դուր չի գալիս, եւ այսպես նաեւ օգտագործվում են այն պատմական, այսպես ասենք, ակունքներ ունեցող նարատիվները, խոսքը հայաստանյան նարատիվների մասին է, որ դե ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի, հա, եւ նաեւ սրա մասին է հիշեցնում Ռուսաստանը, հա, որ այդ տեսեք դուք։ Արցախում օրերս ադրբեջանական սադրանքի հետևանքով վիրավոր 19 զինվորից 2-ն արդեն դուրս է գրվել։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Հարամ Թորոսյանի փոխանցմամբ մյուս զինծառայողները շարունակում են բուժում ստանալ։ 10 վիրավոր զինծառայող բուժումը ստանում է Երևանում, այդ թվում ծայրահեղ ծանր վիճակում գտնվող զինծառայողը։ Վերջինիս առողջական վիճակում նկատվում է դրական տեղաշարժ։ Արցախի Աղավնո եւ Բերձոր բնակավայրերի բնակիչները, որոնց մինչեւ օգոստոսի 25-ին Արցախի իշխանությունները ժամանակ են տվել իրենց տներից դուրս գալու համար, այս օրերին իրենց իրերն են հավաքում, սակայն մինչ այս պահը դեռ ոչ մի ընտանիք համայնքները չի լքել։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանն ազատության հետ զրույցում նշել է, թե ուժի կիրառման սպառնալիքի ներքո եւս մեկ անգամ խաթարվում է քաղաքացիական բնակչության կյանքը։ Փաստորեն ուժի կիրառման սպառնալիքի ներքո եւս մեկ անգամ խաթարվում է քաղաքացիական բնակչության կյանքը։ Խոսքը վերաբերում է մոտ 50 ընտանիքի աղավնո համայնքից, եւ մոտ 170 մարդու մասին է խոսքը, եւ գրեթե նույնքան մարդ Բերձորում են ապրում։ Բերձորի բնակչությունը իհարկե մինչեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ը ավելին էր, հազարավոր էր, հազարներով էր, բայց պատերազմից հետո ընդամենը մոտ 170-200 մարդ է վերադարձել եւ բնակվել Բերձորում։
Որտեղ են տեղափոխվելու այդ մարդիկ, ըստ կառավարության կողմից առաջարկված ծրագրերի, մարդիկ իրենք են ընտրելու, թե որտեղ պետք է տեղակայվեն, այսինքն նրանք ունենալու են նույն տեղահանվածի կարգավիճակը, որը որ ունեն Արցախի Հանրապետության օկուպացված այլ տարածքների բնակչությունը, եւ ըստ այդմ էլ օգտվելու են բնակարանային ապահովմանային բոլոր ծրագրերից, որոնք որ գործակված են այլ տեղահանված անձանց համար։ Բերձորն է Ադրբեջանի նպատակը, ոչ թե աղավնոն մեզ հետ զրույցում քարտեզագետ Ռուբեն Գալիչյանը նշել է, թե տեղեկություններ ունի, որ Արցախի իշխանություններն ադրբեջանցիների հետ միասին են այս ճանապարհը վավերացրել։ Եթե նոր ճանապարհը 1 կիլոմետր դեպի արևմուտք անցներ, աղավնոն կմնար Հայաստանին, դա միտումնավորված է։ Այս ճանապարհի վավերացումը հավանաբար Ադրբեջանի կողմից նշած զողը ոչնչացնելն է։ Ինչու է Հայաստանը քնել ուխտի ականջում, հարցադրում է անում քարտեզագետը։ Ճանապարհը այնպես է տեղադրված, որ աղավնոից 3.5 կիլոմետր հեռու է 2.5-ի փոխարեն։ Եթե ճանապարհը 1 կիլոմետր դեպի արևմուտք անցներ ճանապարհ գետն անցներ, աղավնուն կմնար Հայաստանին։ Սա միտումնավոր արած է, եւ ըստ իմ իմացած տեղեկությունների Արցախի ղեկավարությունը ադրբեջանցիների հետ միասին են այս ճանապարհն ընտրել, վավերացրել, որ կամուրջը տեղից անցնի։ Այդ ինչու՞ն պիտի իշխանություններից հարցնել այնտեղ, դա չգիտեմ, դա հավանաբար Ադրբեջանի ուզած են նշաձողի չեսները կամ նշաձողը ընդհանրապես ոչնչացնելն է։ Պարոն Գալիչյան, ամեն դեպքում քարտեզի վրա, երբ որ դիտարկում ենք Կորնիձորից դեպի Հինշեն ինչ-որ գործող ճանապարհահատված կարծես կա, ոչ հենց միացված չէ իհարկե, բայց Կորնիձորից մի որոշակի հատված կա, որ գնում է գտնում է արդեն, այսպես ասենք, Արցախի նախկին ամբողջական տարածքին հարող այս մեղվաձոր բնակավայրի ճանապարհով դեպի Հինշեն տանող ճանապարհը, Հինշեն տանող ճանապարհը այստեղ չկա, այսինքն այս հատվածը կարծես գործող ճանապարհ է եղել, այդ հատվածը գործող ճանապարհ է, նեղ ճանապարհ է, որ ադրբեջանցիները լայնացրել են, մեծացրել են, ալ հեշտեր ավելի քան նոր ճանապարհ կառուցել այս մեկով տարբերակով, որ նրանք մտածում էին։ Բայց եկեք տեսեք, որ Հայաստանի կողմից Կորնիձորից դեպի գետի մյուս կողմը ճանապարհ չկա, ընդհանրապես չկա, նոր ճանապարհ պետք է կառուցվի։ Եթե մենք գիտեինք, որ այս տարվա պիտի լինի այս տարվա մեջ, ես 3 ամիս ու կես առաջ էի այնտեղ, 2 ամիս չկա, առաջ չկար, ոչինչ, ոչ մի աշխատանք չկա, ոչինչ չէր կատարվում այնտեղ։ Պարզապես ասում են, հեռվից մյուս կողմի գետի մյուս կողմից ճանապարհը երևում է, որ ադրբեջանցիները աշխատում էին, կառուցում էին։ Ինչու ենք մենք քնած ուխտի ականջում, այդ մեկը չգիտեմ։ Գուցե դա մարտավարական կամ ռազմավարական ինչ-որ քայլ է ուշացնելը, հաշվի առնելով ինչ-ինչ հանգամանքներ։ Ուշացնելը հետո վերջին, ուշացնելը շատ լավ, լավ քայլ է ռազմավարական, բայց աղավնուն էլ պիտի 2 տարի դա, այսինքն այս տարվա նոյեմբերին ավելի շուտ, մյուս տարվա նոյեմբերից ավելի շուտ չհանձնվեր, 3 տարի ժամանակ էր տրվել այս ճանապարհը վերջնացնելու, ծրագրելու, կառուցելու, եւ հետո աղավնուն ու լաչինը հանձնելու։ Ինչու պիտի մեկ անգամից արթնանանք, հակառակ են, որ պարոն Հարությունյանը, Արայիկ Հարությունյանը այնտեղ հայտարարեց ամիսից 2 ամիս առաջ, որ մենք աշխատում ենք աղավնին փրկել, աշխատում ենք, ինչպես ենք աշխատում, աշխատում ենք եւ հայտարարելով, մարդուղարկելով եկեք դատարկեք այդ գյուղը։ Եթե գիտեինք այդպես է, դա պիտի անեինք տարի առաջ, ժողովրդին պատրաստեինք, որ ճարապեն դեպի պիտի դուրս գա։ Վերջի րոպեի ճնշման տակ մի նոր նորություն էր առաջ գալիս, եւ այդ, չգիտեմ, Հայաստանի իշխանությունները ինչքան հսկողություն ունեն այդ գործի վրա, Ադրբեջանի եւ տարածքում գտնվող ուժերի եւ Արցախի պաշտպանության բանակի հետ, ինչ լծակներ ունեն, բայց կարծում եմ այդ գործը կատարվել էր Ադրբեջանի, ռուսների միջնորդությամբ, Ադրբեջանի եւ Ղարաբաղի ղեկավարության միջեւ։ Ադրբեջանը մշակել է Բերձորի Սուրբ Համբարձում եկեղեցին մսկիթի վերածելու նախագիծ։ Այս մասին Նյուզ.am-ի հետ զրույցում ասել է Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարանի Կովկասագիտության կենտրոնի ղեկավար Հովիկ Հովանեսովը։ Ադրբեջանի հուշարձանների պաշտպանության հասարակական միավորում կազմակերպությունը նախագծի վերաբերյալ նաև լուսանկար է հրապարակել։ Ըստ Իլհամ Ալիևի կողմից հաստատված նախագծի, ապամոնտաժվում է գմբեթի վեղաժն ու զանգակատունը, կառուցվում 2 մինարետ։
Berzori e fahavnoi hanznelu, haortaxiune norciana parovida canasnelu paragaiu, energetic în takarusfaskneri mima să mânalui Azerbejdjani verească Ocean Nerco. Cani este acuțiun cicail într-un cain geana pari masin, Hosel Gazatari, cea catagri masin dejvare. Energetica mutanguțean porțaghet, Artur Avetisian a aracin drept vacan în haitnele, te micev energetic hântijnere, aveli lurci arțări ca în Arțahum. Eu și atunci m-am tare venit în aracin. Cam natuț, havoc sărti, voci mie energetica am atanguțean, dar în tare să arțahia am atanguțean, nu coia banacan, hântri arceavin cam nat. Iscete meng hosumeng energetica am atanguțean masov arțahi, meng petke het genan, carnumazan ai starva schis, pierp mart am sin, e vor arțahum, va vacani țara, e vor arțahum, va vacani țara, e ai te sfeți avele ciști pe geanținerii comis și și o ceru atvațun gazatară, vor vor ca jam la cer verea ca nu to verea nu comiță to. Noriți verea ca nu veți. Ai geamăna, e draniți heto, parbera de pe geană în ce țările ai spus să ara vor caroghe, mirenc, mata carel, arțahin, ca mine ghici pe sena sunt magarabain a gaz, amenei navana ca încep aveli lav sa ca gândov ca în el ca imes arțah gaz nemata ca nu mi se pare omenin. Sa ca da, voci te energetic hântire. U al hens azgai navata muțean hântire, pe dacă navata muțean e de guzec. Vorovetev, ancam e te socar Azerbaijanakan petakan naftagazayin kazmakerputyunan ambogchutyamb avacharel matutser, da mez hamar anuntuneli arachark e banakanabar. Isk kani voreve hastakutyun chka aispis kochots anentrankayi chanabani masov, kani hastakutyun chka mnatsats yentakarutsvaskneri masov, ime khosel te gazatare vor nerkayemes iharke antsnum el Achini kam Berzori միջանցքով ինչ ճակատագիր ունենա, շատ դժվար է իմ խոսել որպես մասնագետ, որովհետև ոչ մի հստակություն չկա. Հստակություն չկա, օրինակ մենք պատրաստվում ենք պայքարել աղավնուն Բերձորը հանձնել թե չհանձնելու մասին, որովհետև ամսի ներություն եմ խնդրում ամսի 25-ով աղավնուն հակասական հայտարարություններ են հնչում, բայց օրինակ այսօր ժողովրդական համախմբում կուսակցության ներկայացուցիչները աղավնում են եւ ուզում են կազմակերպել, պատրաստում են կազմակերպել ինքնապաշտպանություն, եթե միանան լայն ավելի շատ մարդիկ, միգուցե դա հաջողվի, այսինքն մենք պետք է մինչեւ էներգետիկ խնդիրը շատ լուրջ է եւ նաեւ ձեր տաղավարում ես այդ ժամանակադրվածում մարտին ասացի, որ Արցախի էներգետիկ անվտանգությունը ապահովանը պետք է պատրաստվել արդեն այս ամռանը, դեռ այն ժամանակ ես չգիտեի միջանցքի հանձնման մնացածի հետ կապված, այսինքն մինչև հստակություն չլինի այդ ուղեգիծը ինչպես է լինելու, որովհետև միայն խնդիրը այն չէ, որ Լաչինի միջանցքով, Բերձորի միջանցքով անցնում է էլեկտրոէներգետիկական կամ գազատարը, որտեղ նույն խնդիրը, ավելի լուրջ խնդիրը էլեկտրոէներգետիկ մալուխների հարցը, որտեղ եթե բնական գազի բացակայությամբ որոշակի ժամանակ մարդիկ կարող են ապրել, չմոռանանք որ 90-ականներ ենք բոլորս տեսել, ապա էլեկտրոէներգիայի բացակայությամբ ոչ մեկ չի կարող ապրել. Այսինքն երբ որ մենք հարց ենք բարձրացնում օրինակ էներգետիկ անվտանգության մասով Արցախի, առաջի հերթին պետք է լուծենք էլեկտրոէներգիայի մատակարարման հարցը, իսկ էլեկտրոէներգիայի մատակարարման հարցի մասով ես հարնամազը ոչ մեկտեղ ոչ մեկից չեմ լսում, իսկ դա ավելի բարդ խնդիր է, որովհետև գազի մասով ես ելի հատուկ եմ կրկնում, կարող են որոշակի հապաղումներ լինել այն իմաստով, որ սպասենք, տեսնենք ինչ է լինում, իսկ էլեկտրոէներգիայի մասով դա անհնար, այդ ժամանակ իրոք աղետ տեղի կունենա, եթե էլեկտրոէներգիա չմատակարարվի. Հիմա օրինակ արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որը որ ներկայումս Հայաստանի Հանրապետության տարածքից է չէ, եւ էլեկտրոէներգիա եւ գազ մատակարարում, օրինակ եթե նոր ճանապարհը, եթե այսպես ասած միանալու օրինակ կորնիդորի հատվածից, այդտեղ ապահովված է ենթակառուցվածքներ, օրինակ էլեկտրոէներգետիկական ենթակառուցվածքներով, որ հնարավոր է Արցախ էլեկտրոէներգիա մատակարարել, որտեղ մենք բոլորս լավ գիտենք, որ ցավոք 44 օրյա պատերազմից հետո 36 հեկից 30-ը անցել են Ադրբեջանի. Այսինքն հիմա եւ այն ժամանակ, երբ օրինակ 2019 թվականին Հայաստան ունեցավ blackout-ի խնդիր, այսինքն անջատման խնդիր ունեցավ, մեզ օգնության հասավ Իրանը եւ Արցախը։ Կառավարության շենքի մոտ 3 երեկոյան Արցախի Հանրապետության ճանաչում քաղաքացիական նախաձեռնության անդամներն են ակցիա իրականացրել՝ ի պաշտպանություն Բերձորի, Աղավնոյի եւ Սուսի։ Նրանք պահանջել են Հայաստանի եւ Արցախի կառավարություններից թույլ չտալ նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետի այնպիսի մեկնաբանություններ, որոնք իրականում բացակայում են այդ փաստաթղթից, այն է Բերձորի, Սուսի, Աղավնոյի բնակիչների տարհանումն իրենց տներից։ Նախաձեռնության անդամները կոչ են արել չտրվել ադրբեջանական ահաբեկումներին ու չթողնել Արցախի բնակիչներին առանց քաղաքական պաշտպանության։
Շիրակցի գերիների հարազատներն են նստած ցույցարել կառավարության շենքի դիմաց հանդիպում պահանջել վարչապետ Փաշինյանի հետ։ Նրանք դժգոհել են, որ կառավարությունից այդպես էլ ոչ ոք իրենց չի ընդունել, չի լսել իրենց դժգոհությունները։ Հիշեցնեմ, 44-օրյա պատերազմից հետո Հադրութի շրջանի Խծաբերդ համայնքը հայկական վերահսկողության տակ էր, սակայն դեկտեմբերի 12-ին Ադրբեջանը հարձակում էր գործել 5 թաղեր եւ Խծաբերդ համայնքների ուղղությամբ ու գերեվարել 62 հայ զինծառայողի, որոնք Շիրակի մարզից էին։ Այս ընթացքում 62 գերուց միայն 32-ն է վերադարձվել Հայաստան։ Վերջին շրջանում հայ-իրանական պետական սահմանի հատվածում ստեղծվել է լարված օպերատիվ իրավիճակ, որը պայմանավորված է Իրանից Հայաստան թմրամիջոցների եւ հոգեներգործոն նյութերի ապօրինի տեղափոխման փորձերի ավելացմամբ։ Այս մասին հայտնել են Հայաստանում Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահվարչությունից, մեկնաբանելով Մեղրի Ագարակ ճանապարհին իրականացվող ստուգումները։ Նշվում է, որ բացի այդ, արձանագրվում են ծայրահեղական եւ ահաբեկչական կազմակերպությունների ներկայացուցիչների կողմից Հայաստանի պետական սահմանի խախտման դեպքեր։ Մեղրի համայնքապետ Բագրատ Զաքարյանն էլ լուրերին հայտնել է, թե ռուս սահմանապանները 5 մոդուլային հենակետ են տեղադրել, իրավիճակով պայմանավորված մոտ 8-9 ամիս է ստուգումները խստացված են, այս տարվա ընթացքում արձանագրվել են 30-ից ավելի սահմանախախտման և ապրանքների ապօրինի շրջանառության կանխման դեպքեր։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հրամանագրել է ստորագրել, որով հակակոռուպցիոն դատարանի դատավորները նշանակել։ Վահե Դոլմազյանը, Վարդգես Սարգսյանը նշանակվել են հակակոռուպցիոն դատարանի կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ վարույթներով մասնագիտացմամբ դատավորներ, իսկ Կարապետ Բադալյանը և Սարգիս Դադոյանը հակակոռուպցիոն դատարանի կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ վարույթներով մասնագիտացմամբ դատավորներ։ Ռազմական ոստիկանությունը բաժինները տեղափոխել զինված ուժերի մի շարք պարտադիր ժամկետային ու պայմանագրային զինծառայողների, որոնք խախտելով պաշտպանության նախարարի հրամանը օգտագործել են սմարթ հեռախոսներ, զինվորական ծառայության առօրյայից լուսանկարներ են ներբեռնել համացանց։ Զինծառայողները ենթարկվել են կարգապահական պատասխանատվության։ Պաշտպանության նախարարությունը հետամուտ է լինելու նմանօրինակ դեպքերի բացառմանը և կարգազան զինծառայողներին ենթարկելու է պատասխանատվության։ Դատարանն առաջին վճիռն է կայացրել Երամսիա հավաքներից խուսափելու զորամասը ինքնակամ լքելու դեպքերով։ Ոմն Մանուշարյանին մեղադրանք էր առաջադրվել 2021 թվականի սեպտեմբերի 15-ից մինչև դեկտեմբերի 15-ը անցկացվող վարժական հավաքներից խուսափելու փաստով։ Նրա նկատմամբ նշանակվել է պատիժ կարճաժամկետ 2 ամիս ժամկետով։ Վերաքնիչ քրեական դատարանի դատավոր Ռուբիկ Մխիթարյանն էլ խորհրդակցական սենյակում է որոշում կայացնելու նախկին գլխավոր դատախազ խոշոր գումարների լվացման մեջ մեղադրվող Աղվան Հովսեփյանի կալանքը ամփոփող թողնելու որոշման դեմ բողոքի վերաբերյալ։ Պաշտպանները պնդում են, թե ամիսներ շարունակ Իզմիրլյան բուժկենտրոնում բուժում անցնող Հովսեփյանին հարկավոր է ազատ արձակել, որոշումը հրապարակվելու է այսօր։ Ի դեպ, ինձ տեղեկացնում են, որ վերաքնիչ քրեական դատարանը հենց նոր հրապարակել է որոշումը, նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը շարունակելու է մնալ կալանքի տակ։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը գրեթե ամփոփող է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 408 դրամով, վաճառում 420-ով։ 1 եվրոյի արքը 415 դրամ է, վաճառքը 440։ Ռուսական 1 ռուբլին գնում են 6.42, վաճառում 7.21 դրամով։ Հնդկաստանի Չենայ քաղաքում ավարտին մոտեցող շախմատի համաշխարհային օլիմպիադայի վերջին տուրում Հայաստանի հավաքականը մրցում է Իսպանիայի հավաքականի հետ։ Ադրբեջանի հավաքականին 3-3-1 հաշվով հաղթելուց հետո Հայաստանը եւ Ուզբեկստանը 17-ական միավորով կիսում են առաջին տեղը։ Ուզբեկստանի հավաքականը վերջին տուրում մրցելու է Նիդերլանդների հավաքականի հետ։ Կանանց Հայաստանի թիմը 0-4 հաշվով պարտվել է Ադրբեջանին, իսկ վերջին տուրում մրցելու է Խորվաթիայի հավաքականի հետ։ Տեղական լրահոսից առանձնացրել էինք այսքանը, շարունակեք մնալ մեզ հետ, ռոպեներ անց տաղավարում լինելու է մեր առաջին հյուրը, քաղաքագետ Ռոբերտ Խելոնյանը։